7-ամյա Սամվելը ճարտարագիտական շաբաթ 2023-ի ամենակրտսեր մասնակիցն է։ Երևանից հետո միջոցառում է հյուրընկալել է Վանաձորը, համատեղելով ճարտարագիտությունը, գիտությունը եւ արվեստը։ Ինժեներական շաբաթի այս տարվա խորագիրն է։ Մենք հասել ենք մի ոլորտ, որով մեզ աշխարհը ճանաչում է, որտեղ երևի Հայաստանի ամենաառաջատար ոլորտն է, եթե նայենք եկամուտի մասով, հասնենք գերազանցում է 1 միլիարդը։ Եթե նայենք վերազգային կազմակերպություններով, ապա բացառիկ ենք, այսինքն կազմակերպություններն համաշխարհային, որոնց ներկայությունը այստեղ փաստում է ոչ միայն մեր արած գործի որակի, այլ նաև Հայաստանն է ներկայացում աշխարհում որտեղ կարևոր դիրքավորման տեղ։ Ինժեներական շաբաթը Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում է համախմբել շուրջ 350 մասնակցի։ Պանելային քննարկումները երիտասարդություն եւ նորարարություն թեմայով են։ Կազմակերպիչների խոսքով սա ճարտարագիտության ոլորտի վերջին նորարարություններին ծանոթանալու բացառիկ հնարավորություն է։ Աշխատարաններում իրենք հնարավորություն ունեն լսելու կոնկրետ ոլորտում աշխատող մասնագետների փորձառությունը եւ գիտելիքին ծանոթանալու, սկսած գիտության կիրառականությունից, վերջացրած հենց բժշկական տեխնոլոգիաներով կամ մեխատրոնիկայով։ Սրանք բառեր են, որ կյանքում, ասենք, շոշափելի, այսպես ասած, իրականությունը դժվար է հասանելի դառնում երիտասարդներին։ Հիմա իրենք հնարավորություն ունենան եւ լսել, եւ տեսնել, եւ մասնակցել։ Սիրիա Հայ Ղազարն արդեն 10 տարի Երևանում է ապրում, բարձր տեխնոլոգիաների ոլորտում սկսնակ է, եկել է Վանաձոր նոր գիտելիքների հետևից։ Հենց ինքը, կարող եմ ասել, հենց արմատն է, որ ես ստացա, եւ հիմա ուզում եմ դրա վրա աշխատել ավելի շատ եւ ավելի խորը մասնակցություն ձեռք բերելու համար։ Դրա համար շատ, այսինքն, ոգևորված եմ եւ շարունակելու եմ հետեւել ծրագրերին եւ միշտ մասնակից լինել եւ հասնել դեպի բարձր բարձունքին։ Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի ալիքի երիտասարդական նախաձեռնության շրջանակում հանրապետության մի շարք քաղաքներում ստեղծվել են տիեզերքի հետազոտողների, գրքասերների, արհեստական բանականության, անգլերենի եւ այլ ակումբներ։ 8-րդ դասարանի Անահիտն ալիքի առաջին կամավորներից է։ Մասնակցելով նախաձեռնության ծրագրերին, արդեն կողմնորոշվել է մասնագիտության ընտրության հարցում։ Ես IT ոլորտում եմ ինձ պատկերացնում ու այդ ակումբների միջոցով ես իմ ներուժն եմ գտնում, թե որտեղ ես ավելի շատ գիտելիքներ ունեմ ու որն է ինձ ավելի շատ հետաքրքիր։ Հիմնականում ավելի ակտիվ եմ մեդիա եւ ծրագրավորման ակումբում, բայց մյուսներին աշխատող չեմ անում, որովհետեւ բոլորը յուրօրինակ են։ Ինժեներական շաբաթն անցկացվում է արդեն 7-րդ անգամ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի ինժեներական ասոցիացիայի նախաձեռնությամբ, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հետ գործակցությամբ։ Սերինե Սերոբյան, լուրերի համար։